Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը երեկ հայտնել էր, որ իրեն զինծառայողներից մեկը մոլորվել է եւ որոնողական աշխատանքներ են ընդնանում։ Ավելի ուշ լուրը հաստատեց նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը։ Դրանից առաջ տարակցուն էր տարածվել, որտեղ Գյուղի Մոտակայքում երկու ադրբեջանցի զինծառայող հாட்டել են սահմանը, նրանցից մեկը գերեվարվել է մյուսը դիմել փախստի։ 3.95 տարեկանում մահացել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Նիկոլայ Ռիշկովը, նա հայաստանի միակ ազգային հերոսն էր, որը հայկական ծակ հասկայական ավանդը ներդրել Սպիտակի 1988 թվականի ավերիջ երկրաշարժի հետևանքների վերացման գործում։ Քաղաքական գործիչը Հայաստանի մեծ բարեկամներ անկախության հռչակումից հետո ակտիվ մասնակցություն է ունեցել Հայաստանի եւ Ռուսաստանի միջխորհրդարանական կարիչների աշխատանքին, որը պեստաշային խորհրդի անդամ։ Բերլինում կայացել է Հայաստանի ԱԳ նախարար Արարատ Միրզոյանի, Գերմանիայի ԱԳ նախարար Անալենա Բերբոկ եւ Ադրբեջանի ԱԳ նախարար Ջեյհուն Բայրամովի երկկողմ հանդիպումը, որի ընթացքում քննարկվել են Հայաստանի եւ Ադ հարաբերությունների կարգավորման գործընթացի հարցեր։ Հայաստանի հանրապետության այժի խոսնակ Ալեն Սիմոնյանի հայտարարությունն այն մասին, որ ՌԴ-ի ճամանապատները պետք է դուրս գան Սվարտնոց օտոթանավայանից Մոսկվայից կողմից դարձվում է որպես պաշտոնական, իսկ Երևանի ոչ բարեկամական պահվածքի հերթական դրսևորում։ Այս մասին ճępազրույցում ասել է ՌԴ-ի պաշտոնական ներկայացուցիչ Մայเรีย Զախարովան։ Ադրբեջանը լայնացավալ ցեղասպանությունը իրականացնում հայերի նկատմամբ։ Այս մասին հայտարարել է եվրոպական խորհրդի բ կետ փոլմի պատերազմի հետ եւ անտեսել մյուսը բոլոր ագրեսորները պետք է հավասարապես դատապարտվեն նշել է ջամբասկին հայաստանի ժողովուրդը ցանկանում է խաղաղ ապրել իր հարևանների հետ եվրոպական խորհրդարանի հայաստան-ԵՄ հարաբերությունների վերաբերյալ նիստում այս մասին հայտարարել է եվրոպական խորհրդի ֆրանսիացի պատգամավոր արտակին հարաբերությունների հանձնաժողովի անվտանգության եւ պաշտպանության ենթահանձնաժողովի նախագահ նատալի լաուզոն ճապոնիան եւ մայկի զարգասման ծրագրի հայաստանյան գրասենյակը ստորագրել են համաձայն Սուս 9 միլիոն ԱՄՆ դոլարի նոր ծրագիր աջակցություն Արցախի տեղահանվածներին եւ Հայաստանի հյուրընկալող համայնքերին հիմնական ենթակառուցվածքների վերականգնման եւ սոցիալական ինտեգրման միջոցով։ Սեդամակաժան Կարեն Թադեվոսյան ABC Media